Նախ քանի որ գտնվում ենք Եռաբլուրում, մեր խոնարհումն ենք արտահայտում հայ ժողովրդի նորագույն պատմություն կերտող մեր բոլոր անզավակներին, ովքեր իրենց կյանքն են տվել, ովքեր որ մեծ ավանդ ունեն հայկական բանակի կերտման գործում եւ ես մեր ժողովրդին շնորհավորում եմ հայկական բանակի կազմավորման կապակցությամբ եւ ցանկանում եմ հաջողություններ, իհարկե այսօր տոնակատարությունները այն մեծ շուկով եւ այն տրամադրությամբ չեն նշվում, ինչպես նախկինում էինք նշում, որովհետեւ մենք 44 օրյա պատերազմի ընթացքում պարտություն ենք կրել, այնուհետեւ անհաջողություններ են բազմաթիվ եղել, Արցախն են կորցրել, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ հայկական բանակը այն կառույցն է, որը որ պատշաճ ուշադրության պայմաններում առաջինը կարող է վերականգնել, առաջինը կարող է շտկել իր ողնաշարը եւ ի վերջո մեր ժողովուրդը ակնկալում է, որ հայկական բանակը պետք է լինի նրա անվտանգության երաշխավորը եւ հայկական բանակը յուրաքանչյուր պետության եւ մեր պետության հզորության, ռազմական հզորության առանցքն է եւ ես եւս մեկ անգամ ուզում եմ մեր խոնարհումը արտահայտել մեր բոլոր այն զավակներին սպարապետի գլխավորության, որովհետեւ Եռաբլուրում են գտնվում, այսօրը յուրովի նաեւ հաշվետվությունը մեր բոլոր այն մարտական ընկերներին, որոնք որ բոլոր ժամանակների, բոլոր պատերազմների, բոլոր այսպես բախումների արդյունքում են իրենց կյանքը տվել մեր հայրենիքին եւ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր տոնակատարություն է մեր համար պարտք գալ եւ մեր հարգանքի տուրքը մատուցել մեր բոլոր զավակներին։ Նիկոլ Փաշինյանի այսօրվա ուղերձը կարդացել եք, այնտեղ ասում է, որ զենքեր է ձեռք բերվել բանակի կրճատումից է խոսացել, նաեւ ծրագրերից, որոնք իրականացվում են եւ ասում է, որ ըստ էության արվել է այնքան բան, ինչքան նախկինում չի արվել, նաեւ ասել է, թե ինչի օրինակ 2018-ին 19-ին զենք ձեռք չի բերվել, որովհետեւ չի կարծել, որ դրանք կծառայեն բացառապես Հայաստանի ինքնիշխանությանը եւ տարածքային այլ նկրտումներ չեն լինի։ Գիտեք, այս տոնական օրը խոսել բանակին եւ նաեւ քննադատություն ասել բանակի մասին ես չէի ցանկանա, բայց ասեմ հետեւյալը, որ ես չեմ կարդացել Նիկոլ Փաշինյանի ուղերձը, որովհետեւ չեմ կարծում, թե նա ամբողջությամբ արտահայտում է այն իրականությունը, որը որ այսօր կա։ Հայկական բանակը ձևավորվել է Հայաստանի Հանրապետության անկախության, Արցախի համար ազատության պատերազմական գործողություններին զուգահեռ հայկական բանակը ձևավորվել է զրոյից, ոչ մեկ կասկած չունի, չէ, որ այն զրոյից է ձևավորվել եւ մեծ չարչարանքի անհավասար պայմաններում այն հասել է մի այնպիսի իրավիճակի, որ հաղթել է մեր տարածաշրջանում եղել է մրցունակ եւ նաեւ փողգործունակ է եղել մեր միջազգային գործընկերների հետ։ Բայց ասեմ հետեւյալը, որ հայկական բանակը իր կազմավորման տարիների մինչև 2018 թվականը իր առջև խնդիրը կատարել է, մարտական հերթապահություն է իրականացրել, հակառակորդի հետ նույնիսկ հարաբերական անհավասար պայմաններում ինքը իր առջև դրված խնդիրը իրականացրել է։ Այսօր եթե բանակում որոշակի ձեռքբերումներ կան, որոշակի փոփոխություններ են իրականացնում, ես այսպես ասեմ, էլի հասարակ բառերով, այդ էր պակաս, որ այս ողբերգություններից, այս անհաջողություններից հետո քայլեր չձեռնարկեին բանակի, ասենք, մարտունակությունը վերականգնելու ուղղությամբ, բայց ես գտնում եմ, որ այս 5 տարիները բաց թողնված ժամանակահատված են ավելի շատ կարող էին իրականացնել, սկսած նրանից, որ պետք է մշակվեր մեր ազգային անվտանգության ռազմավարությունը, սկսած նրանից, որ պետք է լուրջ նոր խնդիրներին համաձայն, իսկ մեր խնդիրները ավելացել են,
եւ մարտական առումով, եւ մարտավարական առումով, եւ նաեւ բարոյական առումով։ Կազմհաստիկային կառուցվածքային փոփոխություններ պետք է ձևավորեին, կատարեին։ Տեսեք, հակառակորդը խոսում է խաղաղության մասին, բայց ամեն օր հատուկ նշանակության նոր ստորաբաժանումներ, նոր զորամասեր է ձևավորում, իսկ Հայաստանի Հանրապետությունում մենք տեսել ենք, որ նոր հատուկ նշանակության ստորաբաժանումների, կառույցների փոխարեն հատուկ նշանակության ոստիկանական ստորաբաժանումներ են ձևավորել տարբեր բերետներով։ Օրինակ, ես եթե լինեի, այդ բերետների փոխարեն 3 կամ 4 հատ հատուկ նշանակության զորամասեր կձևավորեի, որոնք որ հատուկ խնդիրներ պետք է իրականացնեին 44 օրյան նույնիսկ պատերազմից հետո եւ այսօր էլ։ Այնպես որ կարել եք, ձևավորել եք։ Ինչ? Իհարկե, եղել է, ձևավորված է եղել եւ մեր հատուկ նշանակության ստորաբաժանումները, զորամասերը եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ նրանք բարով ձեզ Խնդրի ջուրը ես եմ քաշել։ Ես ասել ախպարաշեններ։ Հա, լավ է կարել, ոչինչ։ ուղղակի եթերում ենք, էլի հարցազրույցներ։ Չկա։ Հա, շնորհավորում եմ, շնորհակալ եմ ձեր կատարած 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ կարելի է ասել, որ հակառակորդի Յաշմա կոչված հատուկ նշանակության բրիգադան հիմնահատակ ոչնչացվել է այն երկու ուղղություններով, որոնք որ նրանք հարձակվել են։ Այսօր սպառազինությունների ձեռքբերման հետ մեկտեղ, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, լավ կլիներ, որ այդ սպառազինությունը շարք կանգնվեր, յուրացվեր, իսկ դա կարող է արտահայտել ոչ թե հասարակ ժողովրդին տանենք կանգնած այս սպառազինությունը ցույց տանք, այլ դա կարող է արտահայտվել ստորաբաժանումների ներդաշնակմամբ, դաշտային վարժվածությամբ եւ խոշոր զորավարժություններով, որոնք որ իրենք պետք է ցույց տան զինուշ ծրագրով եւ նաեւ կարող է արտահայտվել զորահանդեսներով, որ իրենք պետք է կազմակերպեն։ Օրինակ, տեսեք, ի թիվս այլ քննադատությունների դուք էլ վստահաբար լսել եք ազգային ժողովում էլ են հնչել, որ ասում են օրինակ գործող իշխանության ներկայացուցիչներն, ովքեր ծառայել են, ասում են ձեր ժամանակ մայկատրոսիկ չեն ունեցել։ Եկեք գիտեք բանակի գործունեությունը չիջեցնենք այդքան ցածր մակարդակի ամեն ինչ էլ ունեցել են բանակը համալրված է եղել նույնիսկ թերությունների հետ մեկտեղ որովհետև եւ թերություններ եւ սխալներ ունեցել են ես էլ անձամբ ունեցել եմ սխալներ բազմաթիվ սխալներ բայց մենք ձգտել ենք աշխատել ենք եւ վերականգնել ենք բայց նույնիսկ այդ կարճ ժամանակահատվածում ձևավորված բանակը իր արժեվ դրված խնդիրը կատարել է գիտեք մենք այս վիճակում ենք 44 օրյա պատերազմի պարտությունից հետո ձեզ ասեմ բայց 44 օրյա պատերազմում պատշաճ կառավարման պատշաճ ուշադրության ռազմական գործողությունների թատերաբեմը լուրջ ուսումնասիրելու եւ լուրջ որոշումներ ընդունելու պայմաններում հայկական բանակը առավել եւս Արցախի պաշտպանության բանակը ի վիճակի է եղել իր արժեվ դրված խնդիրը իրականացնելու վերաբերյալ նաև նշելով, որ ժամանակին միջազգային գործընկերները զենք չեն վաճառել, որովհետև ասում են հասու կդառնա ՀԱՊԿ-ին, ինչպես նաև, որ դա կտեղակայվի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներից դուրս, նաև ձեռքբերում էր համարել Պրահայում ձեռքբերված համաձայնությունը եւ ՀԱՊԿ-ին անդամակցությունը սառեցնել է եւ նշել, որ դա շարունակվելու է։ Մեր նման երկրներում, մեր տարածաշրջանում առկա փխրուն անվտանգության միջավայրի արտաքին եւ ներքին սպառնալիքների պայմաններում մեր նման երկրները կարող են իրենց անվտանգությունն ապահովել ոչ միայն միայնակ իրենց ազգային երաշխիքների ձևավորման բանակի հզորացմամբ, այլ նաեւ պարտադիր կերպով հավաքական անվտանգության դաշնակցային հարաբերությունների պայմաններում։ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները փչացրել է այսօրվա իշխանությունը Նիկոլ Փաշինյանը, երբ որ ինքը փորձել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին ձերբակալել, ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների այնուհետև սառեցման պատասխանատուն ինքն է, որովհետև մեր տարածաշրջանում մենք
հապկի հետ հարաբերությունները ձևավորում ենք գլոբալ առումով տարածաշրջանային խոշոր պետությունների դեմ պայքարելու համար։ Ես նկատի ունեմ Թուրքիան, իսկ Ադրբեջանի հետ մենք ի վիճակի ենք եղել ինքնուրույն ի վիճակի ենք եղել պայքարելու։ Մյուս հարցը որն էր, դրանց շարունակությունը։ Որ ձեռքբերում է համարել, որ հապկին անդամակցությունը սառեցվել է եւ Պրահայում ձեռքբերված Ադրբեջանի հետ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել։ Գիտեք, Պրագայում ձեռքբերված համաձայնությունը մեր խայտարակությունն է, երբ որ Հայաստանի Հանրապետության նախագահան տարիներով մեր նորագույն պատմության ընթացքում տարիներով ձեռքբերված բանակցային փորձը, բանակցային ներուժը եւ Արցախի համար մղվող պայքարը զրոյացրել է, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ընդ որում ինքը ճանաչել է նաեւ չափերով, ընդ որում Արցախը ներառյալ այնինչ մեր նորագույն պատմության ընթացքում սրբություն է եղել Արցախի անկախության, Արցախի ինքնորոշման համար տարվող մեր գործունեությունը եւ գիտեք, երբ որ խնդիրներ կան դաշնակցային գործընկերային հարաբերությունների մեջ, այդ խնդիրներից ոչ թե պետք է խռովել, այստեղ երեխայական մակարդակի չպետք է լինեն միջպետական գործընկերային եւ դաշնակցային հարաբերությունները, այլ պետք է գրագետ կերպով ընտրել հմուտ արտաքին քաղաքականության մարտավարություն եւ լուծել այդ բոլոր խնդիրները, այնպես որ հիմնական մեղավորը այս իրավիճակի ինքը հենց Նիկոլ Փաշինյանն է։ Շնորհակալություն ձեզ։ Մեկ հարց ունեի, համարում եք արդյոք Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքը հայկական բանակը շարունակում է մնալ։ Պարտավոր ենք համարել եւ պարտավոր ենք ամեն ինչ անել, որ հայկական բանակը հզորանա։ Եվս մեկ հարց էլ, պարոն Օհանյան, եթե ասում եք չեք կարդացել, իր ուղերձում նաև Փաշինյանը ասում է, որ այսքան ժամանակ, որ ասում է, որ եթե բանակը թույլ է, ուրեմն հավելյալ առիթ է ստեղծվում, որ մեզ վրա հարձակվեն, պատերազմներ լինեն մեր երկրում, այսինքն այստեղ ինչ-որ միտում տեսնում եք, ստացվում է, որ 2020-ին, 16-ին եւ դրանից առաջ էլ մեր բանակը թույլ է եղել, որ մեր վրա հարձակվել է Ադրբեջանը։ Մեր բանակը թույլ չի եղել։ Ընդհանուր առմամբ անվտանգությունը ապահովում են տարբեր երաշխիքների համադրմամբ։ Ազգային երաշխիքները դա բանակն է, մեր ներքին ամրությունը, մեր ներքին հզորությունը եւ միասնությունը, եւ նաեւ միջազգային երաշխիքներ, դա դաշնակցային եւ գործընկերային հարաբերություններն են։ Այնտեղ, որտեղ որ ավարտվում է արտաքին քաղաքականությունը, այնտեղ սկսվում են նաև կարող են դրանից օգտվել եւ սկսեն մարտական գործողությունները, այնպես ինչպես Ադրբեջանը օգտվեց դրանից 2020 թվականին։ Մենք երկարատև բանակցային գործընթացի փորձ ենք ունեցել, երկարատև բանակցային գործընթացի ներուժ ենք ունեցել եւ փոխանակ ինքը շարունակեր Մինսկի համանախագահության բանակցային գործընթացը, որոշում ընդուներ այն բոլոր առաջարկներին, որ 2019 թվականին Արցախի հարցի լուծման ուղղությամբ տեղի ունեցել, ինքը պարզապես այդ փաստաթուղթը, պարզապես համանախագահ 3 խոշոր երկրների՝ Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի կատարած աշխատանքը տարիների ծալել, դրել է իր տակը եւ դրանով իսկ համապատասխան պայմաններ ստեղծել, հակառակորդի համար ստեղծել ոչ ադեկվատ կառավարիչի տպավորություն, որն էլ առիթ է հանդիսացել պատերազմական գործողություններին։ Իհարկե, հիմնական հանցագործը, հիմնական մեղավորը պատերազմի Ադրբեջանն է, բայց դրան նպաստել է նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների ոչ ադեկվատ գործողություններ։ Պարոն Օհանյան, Նիկոլ Փաշինյանը նաև ասում է, որ վերջին Եվս մի կարճ հարց էլի, որ ասում է վերջին տարիներին հայկական բանակում այնպիսի ներդրումներ են արվել, այնպիսի ռազմական տեխնիկա է բերվել, այնպիսի որակի, որ երբեք հայոց բանակը չի ունեցել այդպիսի տեխնիկա։ Հայոց բանակը իր կազմավորման տարիների ընթացքում ունեցել է համապատասխան սպառազինություն մեր անվտանգությունն ապահովելու համար։
Երկարատև համագործակցության շրջանակներում մենք բավականին լուրջ սպառազինություն եւ ռազմական տեխնիկա ենք ձեռք բերել նախկին տարիների ընթացքում։ Միայն ղեկավարման տարիներին 1500 ինքնաթիռաչվերթ սպառազինություն ենք մենք ձեռք բերել եւ այդ տարիների ընթացքում մեր ռազմաքաղաքական ղեկավարության ջանքերի շնորհիվ մենք ունեցել ենք Իսկանդեր համակարգ, մենք ունեցել ենք S300 հոբ 6 համակարգ, մենք ունեցել ենք զրահատեխնիկա, մենք ունեցել ենք հրետանային միջոցներ, մենք ունեցել ենք Սմերջ, մենք ունեցել ենք տարբեր միջոցներ, որոնք որ հնարավորություն են տվել մեր առջև դրված խնդիրներն իրականացնելու։ Այսօրվա ձեռքբերումները պետք է լինի լրացնելու կամ վերականգնելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտունակությունը։ Մեր սպառազինության նախկին տարիների մի զգալի մասը ավար է եղել։ Մենք ձեռք ենք բերել դա Ադրբեջանից մարտական գործողությունների ժամանակ, բայց նաև տեխնիկական միջոցառումներ իրականացնելով վերականգնել ենք, դա օգտագործել ենք պատերազմի ընթացքում։ Տա Աստված, այսօրվա ձեռք բերված սպառազինությունը արագ յուրացվի անձնակազմի կողմից, մարտական նրանց կարողությունները հասու դառնան մեր զինվորներին, դրանք գործարկվեն զորավարժություններով եւ այն պատրաստ լինի պաշտպանելու մեր հայրենիք։ Շրջի բանակում չծառայածների հետ կապված կխնդրեմ ձեր դիրքորոշումը, ինչ դիրքորոշում դուք ունեք, որովհետեւ ժամանակին Փաշինյանը մեղադրում էր, որ նախկինների օրոք պճեղի մենինգիտով, ականջի քրոնիկ մեծացումով ազատվում էին բանակից, իսկ հիմա մենք տեսնենք, որ իշխող ուժի բազմաթիվ ներկայացուցիչներ նույնպես չեն ծառայել բանակում եւ падգամավորների զավակներ կան նույնպես չեն ծառայել էլի իշխող ուժի։ Ուրեմն այն ժամանակ, ձեր ժամանակ այդպես զարտուղի ճանապարհներով էին ազատվում, հիմա բոլորը արդար։ Տեսեք, իմ ղեկավարման ժամանակ բազմաթիվ միջոցառումներ ենք իրականացնել, զորակոչը, զինված ուժերի համալրումը արդար հիմքերի վրա դնելու համար։ Երկու բան միայն։ Ես փոխել եմ հիմնահատակ բոլոր հանձնաժողովները, բոլոր կողմնակի այն կառույցները, ովքեր որ օգտվում էին, հեռացրել եմ զորահավաքից, հավաքակայանից եւ նաեւ վիճակահանությամբ համապատասխան պայմաններ ստեղծել համալրումն իրականացնելու եւ բաշխումը ըստ զորամասերի իրականացնելու համար։ Այսօր քննադատում են, ասենք, նախկին ղեկավարների շատ զավակների, զինված ուժերի շատ գեներալների, ընդ որում նաեւ իմ երկու զավակները ծառայել են, ընդ որում նաեւ իմ ավագ որդին վիրավորվել է 44 օրյա պատերազմի ընթացքում, ավելի շատ պետական աշխատողներ, պետական ծառայողներ, որոնք որ չեն ծառայել բանակում, այսօրվա իշխանության օրոք են, բայց տա Աստված եւ ես կցանկանայի, որ մանավանդ անվտանգային համակարգում աշխատանք իրականացնող մարդիկ 100%-ով ծառայած լինեն հարկական բանակում։ Իսկ իրենց որոշումները նաեւ adekvat։ Իհարկե։ Պարոն Օհանյան, ՀԱՊԿ խանգարում էր, որ Հայաստանի զենքերը ՀԱՊԿ չի խանգարել։ Մենք ՀԱՊԿ-ից, ասենք, նորմալ պայմաններում ավելի էժան սպառազինություն ենք ձեռք բերել ՀԱՊԿ-ի տարբեր երկրներից։ Միևնույն ժամանակ ես ձեզ կարող եմ ասել հետեւյալը. ՀԱՊԿ-ի հետ համագործակցությունը, Ռուսաստանի հետ համագործակցությունը մեզ չի խանգարել, որպեսզի մենք այն ժամանակվա հնարավորություններով սպառազինություն ձեռք բերենք տարբեր երկրներից, օրինակ Չինաստանից, եվրոպական տարբեր երկրներից։ նույն Հնդկաստանից ու Ֆրանսիայից, որ հիմա մեծաթիվ տեխնիկա է ձեռք բերել, այն ժամանակ հնարավորություն չկար, թե ցանկություն չկար, թե խոչընդոտներ կային։ Այն ժամանակ պարզապես հարաբերությունների այդպիսի լայն դաշտ այդ երկրներից չենք ունեցել, բայց Ֆրանսիայից մենք սպառազինություն ձեռք ենք բերել, օրինակ դիպուկահարների հրացաններ։ Պարոն Օհանյան, շնորհավորում եմ ձեզ բանակի Լավ է, Գիտեք, Սպարապետի ստեղծած բանակը, որը ստեղծել է
բազմաթիվ իր թիմակիցների, ծառայակից ընկերների, բազմաթիվ ընկերների հետ միասին մենք տարիների ընթացքում կատարելագործել ենք եւ այսօր կարող եմ ասել 2016-18 թվականին անհամեմատելի էր այն բանակը, որը որ տարանջատված տարբեր կամավորական ստորաբաժանումներից, ֆիդայական ջոկատներից վերածվեց կանոնավոր բանակի եւ այնուհետեւ նաեւ այն կատարելագործվեց։ Հաղթանակած բանակը տարածաշրջանում մրցունակ էր եւ նաեւ միջազգային առումով մեր գործընկերների, դաշնակիցների հետ փոխգործունակ էր։ Բայց այսօր գտնվելով Եռաբլուրում, գիտեք, մի քիչ ամոթով կարող եմ ես արտահայտել այս վիճակը եւ բան չկա ասելու սպարապետին, որովհետեւ իր եւ իր թիմակիցների, մեր սերնդակիցների ստեղծած բանակը իհարկե կա ոչ այն մարտունակ վիճակում, բայց նրա գործողությունների արդյունքը Արցախը այսօր հայաթափված է, ցեղասպանություն է իրականացվել Արցախի նկատմամբ եւ դա որոշակի առումով նաեւ ամոթալի վիճակ է ստեղծում հայ ժողովրդի համար։ Մեր խնդիրը այսուհետ պետք է լինի մեր արժանապատվության վերականգնում, որի ուղղությամբ մենք աշխատել ենք։ Պարոն Օհանյան, իսկ դուք ինչ կարծիք ունեք, որ Ռուսաստանը